Սիրելի հայրենակիցներ, ինձ ասում եք, որ գիտենք արդեն ով են, ինչ միսիայով են իրանց տեղ բերել կարգել իշխանության, այս կործանարար միսիայով, բայց միևնույն է, մենք մինչև վերջ չենք պատկերացնում, թե դուք ինչքան վատն եք, դուք հենց այդ խավարն եք, որ կուղակի կարար արտացոլում ստանար ես երկրում, ու մենակ այդ խավարը ցրելով է հնարավոր լինելու, ինչ-որ լույսի, հույսի, ինչ-որ նշան, ինչ-որ մի շող ես երկրի վրա բացել. Ինձ ընդհանրապես չի հետաքրքրում այս դահլիճում ընդդիմություն ով կլինի, կլինի ընդդիմություն չի լինի, ես այդ ընդդիմության մասը կլինեմ, չեմ լինի. Մի հատ պարզ ճշմարտություն կա, որ ձեր վերջը հաստատ գալու է։ Միգուցե հիմա սիրելի հայրենակիցներ, ասածս այդքան էլ ընկալելի չի, բայց դուք երևի պետք է մնաք այնքան, այնքան երկար պետք է մնաք, որ ձեր գնալու ճանապարհն էլ, ձեր պատիժն էլ ավելի արդար, այն ամենաարդար ձևով կազմակերպվի։ Ու ինչքան դուք երկար եք ստեղ մնում, այդքան ձեր պատիժը ավելի դաժան է լինելու, իսկ ձեր գնալու ճանապարհը ավելի արդար։ Ավարտեք։ Շնորհակալություն, Արմեն Ռուստամյան, լրություն դահլիճում, խնդրում եմ։ Մարդը սեփական փորձով էր կիսվում, մի բան արեք։ Տխմարը դու ես, այդ չինական։ Մատ հանգստացի։ Լսի, լսի։ Վերջացրեցիր։ Հանգստացի, աղջիկ ջան։ Անդաստիրակ երևույթ ես, էլի։ Խնդրեմ, պարոն Ռուստամյան։ Լավ ձայնդ։ Խնդրեմ, պարոն Ռուստամյան։ Ամեն մեկին բերում, թե շպրտում են։ Լավ հանգստացի։